հասցեն փարտի լոճի գողություն մեր աստծուն իր հավիտենական ցավով համար ես ուրախ եմ քուրեր եղբայրներ որ այսօր աստված մեզ տվեց հնարավորություն այս տարածքի մեջ սա միգուցե մենք այսօր սրա արժեքը այդքան չենք պատկերացնում բայց ուշադրին նայենք երբ որ երկում ենք նրա այլան հետևանքներն է սա այս ամենը նրա այլան շնորհքն է որի համար մենք ուղղակի պիտի գնահատենք ու ասենք փառք այդ այլանը թանկ այլուն որի շնորհիվ մենք այսօր հավաքվել ենք բարոգորվի մեր աստծո սուրբ անունը եղբայրներ քույրեր ուզում եմ երկրորդ մնացորդած գրքից 6-րդ գլխից մի հատված կարդալ որտեղ Սողոմոնը երբ որ շինել էր տաճարը եւ այդ տաճարի շինարարությունը երբ որ վերջացրեց ինքը այսպիսի աղոթք արեց եւ այսպիսի խնդրված վերեց աստծո առաջ խնդրելով որ աստված օշնի այն տունը որ ինքը շինելա որովհետեւ այդ տուն մտողները չեն մտնելու Սողոմոնի անունով չեն մտնելու որևէ մեկի անունով այդ տուն մտողները պիտի մտնեն Իսրայելի աստծո մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով եւ այդ մտողները իրանք խթրվածքները եւ Սուրբ Գիրքն ասում է որ երբ որ կմտնեն ու աղոտ կանեն իրանք կլինեն դժվարության մեջ նեղության մեջ Քույրերսը փնտրեն, սոված կմնեն, իվանդություն կունենան, դու լսես նրանց աղոթքը եւ այդ աղոթներին պատասխան տաս։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ուզում եմ որ այս տունը լինի այդպիսի տուն, Աստծո օրհնության տուն, որ մենք այս տունը կարողանանք ճանաչել, գնահատել եւ այս տան մեջ պաշտպանել սրբությունը, փառք Տիրոջ անունին, որ այդ սրբության մեջ միաբան, եւ որ մենք աղոթք անենք Աստված լսի մեր աղոթներին ու իր պատասխանը տա յուրաքանչյուր մեկին։ Փառք Տիրոջը 12-րդ խոսքից մի հատված եմ ուզում կարդալ։ Տիրոջը սեղանի առջև Իսրայելի բոլոր ժողովրդի դեմ կենալով ձեռքը տարածեց եւ ասաց. «Ով Տեր Աստված Իսրայելի, երկնքի մեջ ու երկրի վրա քեզի պես Աստված չկա»։ Որ քո արժևը իրենց բոլոր սրտով քայլող ծառայելուց հետ ուխտ ու ողորմություն պահես։ Դու քո ծառայիդ իմ հորս Դավիթին ըրած խոստումը պահեցիր, երբ բերող ըսածը ձեռքով կատարեցիր, ինչպես այսօր գերեվա։ Եվ հիմա ով Տեր Աստված Իսրայելի, պահե այն խոստումը, որ քո ծառայիդ իմ հորս Դավիթին ըրիր, ու ասի իմ արժևս Իսրելի աթոռի վրա նստող քեզ մեն մարդ պակաս պիտի չլա, այն պայմանով, որ քո որդիներդ իրենց ճամփաներուն զգուշություն ունեն, ու իմ օրենքիս մեջ քայլեն, ինչպես դու իմ արջևս քայլեցիր։ Եվ հիմա ով Աստված Իսրելի, թող քո ծառայի Դավիթի նրա խոսքը հասատվի, բայց միթե Աստված իրացնե երկրի վրա մարդոց հետ պիտի բնակի, ահա երկինքն ու ամենաբարձր երկինքը քեզի չեն կրնա պարունակել, ուր կմնա այս իմ շինած տունս, սակայն ով Աստվածին, քո ծառայիդ աղոտ ու խնդրված կնայել, և քո ծառայիդ այսօր իմ առջևս սրած պաղատանքի ու աղոտքին լսել, որպեսզի այս տանը վրա ցերեկ ու գիշեր քո աչքերը բաց լինեն այն տեղի վրա, որուն համար ասի թե քո անունը հոն պիտի դնես, ուստի քո ծառայի ըրած աղոթքը լսե։ Փառք Տիրոջը, Սողոմոնը այսպիսի շիրարարություն ցույցելով այսպիսի աղոթք բարձրացրեց Տիրոջը եւ խնդրեց, որպեսզի կատարվի այն, ինչ որ ինքը խնդրում էր։ Եվ շարունակության մեջ ծերի եղբայրներ, քույրեր, կարդում ենք Հովսապատի պատմությունը, կարդում ենք Սուրբ գրքից պատերազմի դեմ Իսրայելի ժողովուրդը երբ որ հարցակում ունեցավ իր վրա մի մեծ միլիոնոց բանակ դուրս եկավ Իսրայելի ժողովուրդի դեմ, Սուրբ Գիրքն ասում է, որ Հովսապատը սիրտը վախեցավ եւ Տիրոջի երեսը փնտրելու հետևից եղավ, այս անձնավորությունը մտավ տուն Աստծո տաճարը եւ իր աղոթքի մեջ այսպես արտահայտվեց։ Եվ իղբայրներ, քույրեր, ժամանակի պատճառով չեմ կարդում, ուղղակի դուք կարող եք կարդալ, բայց միտքը սա է, եւ ասեց, դու այն Աստվածն ես, որ Սողոմոնի աղոթքով մենք իմացանք,
որ եթե մեկը քերության մեջ կլինի, ճշտաբություն կունենա, պատերազմի կշարվի, ու իրան կմտնեն այս տաճարը ու քու երեսը կփտրեն, դու նրանց աղոթքը լսի ու նրանց ողորմություն արա։ Հիմա քո խոսքի համաձայն մենք մտել ենք այս տաճարը եւ աղոթք ենք անում ու քո երեսը ենք փտրում։ Եղբայրներ, քույրեր, եւ Աստված լսեց Մարգարեի միջոցով պատասխան տվեց Հովսապատին, ասելով. «Այս պատերազմի դուք մասնակից կլինեք, կտեսնակ, բայց չեք կրվելու, դուք հաղթություն կունենաք, դուք կգնաք դիտանոց, կտեսնակ պատերազմը, բայց պատերազմին չեք մասնակցելու»։ Ինչի՞, որովհետև Հովսապատը իր հայացքը ուղեց դեպի տաճարը։ Ես ուզում եմ, սիրելի եղբայրներ, քույրեր, որ այս տաճարը, այս ժողովարանը, որ կառուցվելա, մեր բոլորիս համար լինի այդպիսի մի վայր, որտեղ յուրաքանչյուր մեկս մտնելուց գիտակցենք, որ սա Աստծո տուն է եւ մեր աղոթքը պիտի բարձրանա եւ Աստված լսելու է։ Ես չեմ ուզում ասել, որ ստեղից բացի ուրիշ տեղում չի լսվելու, բայց ուզում եմ ասել, որ ստող սա լինի որպես Աստծո տուն, փառք Տիրոջ անունին, եւ այս Աստծո տանից միշտ անուշահոտ պատարագներ բարձրանան, խունկեր բարձրանան, մեծ օրհնություններ բարձրանան, եւ մենք կարողանանք փառավորել մեր Աստծուն։ Այս վայրը լինի այն տեղը, որտեղ իրապես Աստված ուրի անելիք։ Տերը օրհնի, սիրելի եղբայրներ, Տերը զորացնի, եւ վերջում ուզում եմ նաեւ հիշեցնել մի կարեւոր իրավիճակ մեր կյանքում։ Հովսապատը, երբ որ պատերազմում հաղթությունը տեսավ եւ ինքը օղակի ավարը հավաքեց ու հետ դարձավ, Հովսապատը չգնաց իր տուն, Հովսապատը մտավ նորից տաճարը։ Ես ուզում եմ, որ ես ու դու եղբայրներ, քույրեր, մեր կյանքի ողջ օրերում գիտակցենք, թե սկիզբը, թե վերջը Իրանա վերաբերվում, Հիսուս Քրիստոսին ա վերաբերվում, որ մենք փառք ու պատիվ տանք նրան։ Եթե եկել ենք Աստոտուն, շատ անգամ մեր կյանքում հանդիպում են քուրեր եղբայրներ, որոնք հոգսերի մեջ գալիս են, խտրում տիրոջը, որտեղ իրանց ողորմություն անի, ողորմությունից հետո մոռանում են շնորհակալության աղոթքները բարձրացնելու։ Ես ուզում եմ, որ ավարը վերցնելուց հետո, այսինքն մեր հաղթությունը ունենալուց հետո մտնենք նորից տաճարը, մեր շնորհակալությունները հայտնենք, ասենք, Տեր, շնորհակալ ենք այս միաբանության համար, այս շնորհքի համար, որ դու մեր կյանքում արել ես։ Տերը օրհնի ու փառավորվի, ամեն։